Հայաստանի Հանրապետական Կուսակցության Պատգամավորական Խմբակցության անունից Զայնե Խնդրում եմ Պատգամավոր Գալուստ Սահակյանը, ամեցեք։ Մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, դուրս է գալիս, որ բոլոր պետության կառույցները պիտի վերացնենք, ընդ որում նաև սահմանադրական դատարանը, որովհետև ընդդիմություն դա նշանակում է սուրբ, Աստծո կողմից տրված շնոր, հավատի կորուստ և միակ ճշմարտությունը թաքնված է այդպես։ Ես գիտեմ, որ լեզուն ոսկով չունի, Աստված այդպես է արարել մարդուն, բայց Աստված նաև մարդուն ուղեղ է տվել, որպիսի լեզվի միջոցով կարողանա արտահայտվել, առավել ևս անտիկ աշխարհում, երբ մարդու իրավունքների ազատ խոսքի այս ամբողջ ծավալներով մեր ժամանակներն է հասել, այն ժամանակ չէին մտածում, որ հիվանդ անհեթեթ խոսքը վերջին հաշվով և ուղեղը այսպես սիստեմատիկ չի կարողանում գործել, անհեթեթություններ է դուրս տալիս։ Մեր ժամանակները ծնել են նաև փանջուրիներ, դավաճաններ, չգիտեմ ինչեր, այ աղերսվով որակ։ Դու այդ ինչ ես դարը, ընդհանրապես կարող ես ծանրաձողին մոտենալ 20 կիլո բարձրացնել, 100 կիլոյի խոսք ես ասում։ Այդ ո՞նց ես բարձրացնելու, ո՞նց ես անելու։ Այդ հանկարծ մեկ էլ տեսնում ես հիստերիայի մեջ, ես հիվանդանոց չի, ես էլ հոգեբուժ չեմ։ Սրանց թվաց, թե եթե արձագանքներ չի լինում խմբակցությունից քաղաքական մեծամասնություն, ինչ ուզենան կարան խոսեն։ Խոսքի մի հատակը բավական է, որ փոշիանակ։ Խոսք եք ասում, ասեք, որ դուք դեմ եք դրան։ Մի մտածեք, որ մենք վտանգներ չենք տեսնում, մի մտածեք, որ դա փոքր պատասխանատվություն է, իհարկե, եթե դու գործարքի մեջ ես մտնում, պիտի դրանից հետո կարողանաս ավելի լավ գործել, որպեսզի ավելի շահեկան իրավիճակի մեջ ընկնես։ Ընդհանրապես, վաճառքի խնդիրը մեր բաժնամասը վաճառում ենք Ռուսաստանին, այն մյուսը պարկենք, պարչենք, քանիսով եք վաճառում, ինչ եք անում, սա այսպես պիտի լինի, դրա համար վերել ենք օրենքով ենք այդ ամեն ինչ անում, հապշտապ, այս երկու ամիս ծուղրուղ եք կանչում գազի վերաբերյալ, այդ ո՞նց եղավ հապշտակ, լսումներ են կարել, դուք տեսակ նաև մերոնք մեզանից է մտահոգություններ ունեն, արձանագրային տեքստում, գաղափարների մեջ, որ արտահայտեցինք, այսինքն ռեալ քննարկում է գնում։ Եվ ես նորից պիտի, այստեղ էթիկայի հանձնաժողովի խնդիր էլ չկա, ելույթներ կան, որ հոգեբուժարանի խնդիր է։ Եվ ես ասում եմ հետևյալը, չեմ վախեցնում, չափները ճանաչեք, չափից եթե դուրս եք գալիս, անչափ չեք դառնում, տես բան չկա, հլա ձեր ուժը նայեք, ձեր տվայտանքները նայեք, չեք ուզում մի քվյարկեք, դեմ քվյարկեք, իսկ եթե հանկարծ ընկնենք ձեր խելքին, կա թե չկա, այդ էլ անհայտա, հանկարծ ձախողվի ես ամեն ինչը, նոր մի որակ ստեղծվի, դուք եք գալու պատասխան տակ, ժամանակին Ղարաբաղն էիք ծախում, այսօր արդեն խոսում եք, որ ստրկանում է մեր ժողովուրդը, որ մենք դավաճաններ ենք, որ չգիտեմ ինչ, սա մեր էներգետիկ զորացման աղբյուրն է, մենք անվտանգ ենք դառնում, բա ինչ, մտածում եք Ռուսաստանը պիտի ասի, ոնց որ դուք եք ասում, մեր բարեկամ երկիր, այդ բարեկամ երկիր հասկացողությունը մի քիչ լիրիկական ժանրից է, դու պետության հետ գործ ունես, դու տարածաշրջանի ամենաէժան գազն ես ստանում, հիմա եթե դու իշխանությունից խռովել ես, կամ երկրի նախագան ես իմքու ազգին կամ ինչին, ինչ-որ մի բան է արել, չի արել, եվ այլ բերում էստեղ մեջ ես դրում, հլա դուք ու այդ բանա, ճիվաղային արտաքինով հլա մտածի, այս անկախությունը, տենց օդիչ չի եկել է, արդեն սկսել եք այն հայկական լեգենդար իրավիճակներն է, բերեք, կաղապարացնել ձեր նեղ ու փոքրակի փոքր սրտի մեջ ամբողջացնել և հասարակությանը մատուցել, ժողովրդի բան եք դարձել, հա, դոշ եք ծեցում, որ սիրում եք, հարգում եք ժողովրդին, առանց ժողովուրդ չեք կարող ապրել, երկու իրեք ուղի քաղաքացիական նախաձեռնողներ եք տեսնում, 15-ը դրոշով կանգնում եք, թե սրանք մեր մարդիկ են, հեսա տեսեք ձեզ ինչ ենք անելու, այդ ամեն ինչը մենք անցել ենք, զուսպ եղեք,
Եվ եթե ուզում եք որպիսի ինչ որ ձևով օժանդակած լինեք, ոչ միայն դուք մի ոգևորվեք, այլև ժողովրդին մի խաբեք։ Ժողովուրդը այսօր գազ պիտի ստանա։ Ձեր ասելով դա թանկ է, ես էլ ասում եմ տարածաշրջանի ամենաէժան գազն է։ Մի անընդհատ ուտակեք ժողովրդին։ Մարդիկ 37% ձեն վերցրեցին, խաբեցին ժողովրդին, դարձրեցին եսիմ ինչի ճիրան։ Այսօր եկել ստե բարբարում են, բաներ են խոսում։ Ես ձեր մերկությունը լավ եմ տեսել և երբեք չեմ գայթակղվել։ Էնպես որ մտածեք, որ օրինագիծը պիտի անցնի։